Նախ շնորհակալություն քննարկման կարծիքների համար, բայց մի քանի բաների կուզենայի արձագանքել այնուամենայնիվ. Պարոն Մինասյան, 64 համայնք ունենք մինչև 500 բնակիչ ունեցող և 135 համայնք մինչև 1000 բնակիչ ունեցող. Այս թվական տվյալը ուղղակի ճշտեցի ձեզ ասում եմ. Հիմա Տիկին Գյուրեղյան, ես հավանականությունը 0 ասելից առաջ, կամ չեմ էլ հիշում, որ ասել եմ հավանականությունը 0, ես ասել եմ հնարավորությունը կա տեսական, իսկ տեսական հնարավորությունը այնուամենայնիվ կա։ Պարոն Խաչատրյան, այդ հնարավորությունը, ինչ որ դուք նկարագրեցիք ու ասեցիք, որ ինչու այսպես չի կարող լինել, ես ձեզ ասում եմ, որ տեսականորեն այդ հնարավորությունը կա, որ նույնիսկ համամասնական ընտրված ավականում և ընտրված քաղաքապետի պարագայում չլինի մի ամիս քաղաքապետ և չլինի տեղակալ, եթե չկա քաղաքապետ, հետևաբար չի կարող նշանակվել տեղակալ և այդ վակում առաջանում։ Ես ասեցի, որ տեսականորեն դա հնարավոր է, բայց գործնականում քիչ հավանական։ Հենց որ Տիկին Գյուրեղյան, գոնե հավանականությունն ու հնարավորությունը ես մի քիչ տարբերում եմ իրարից, ես հավանականությունով չեմ խոսում օրենք ներկայացնելուց։ Ուզում եմ ասեմ, այդ հնարավորությունը այնուամենայնիվ կա։ Պարոն Սարգսյան, Արտուրին, իմ գործընկերոջը շատ ողջունում եմ, շնորհակալություն ամրապնդելու համար իմ ասածը, այո, ցավոք սրտի, մինչև 1000 բնակիչ ունեցող համայնքներում, պարոն Մինասյան, մենք հիմա, երեք չէ առաջ օրը, մշտապես այս խնդիրը ունեցել ենք։ Ես առիթ եղել եմ, հրապարակավ ելույթիս մի պարագայում ասել եմ, համայնքի անունը չասեմ, անձամբ և մեր թիմով փորձել ենք գտնել բարձրագույն կրթություն ունեցող քաղաքացի մասնագետ, որը կառաջադրվեր ու կհամաձայնվեր լինել աշխատակազմի քարտուղար, ես չեմ ասում վարչական ղեկավար, աշխատակազմի քարտուղար, ամենաբարձրագույն համայնքային պաշտոնում։ Ցավոք սրտի չենք գտել, խոսքը 1000 բնակիչ ունեցող համայնքի մասին չի, 3-4000 բնակիչ ունեցող համայնքի մասին է, որտեղ 2-300 հոգի բարձրագույն կրթություն ունեցող և աշխատանք չունեցող մարդիկ կային, այնուամենայնիվ չի ստացվել, այսպիսի դեպքեր ցավոք սրտի լինում են, անտրամաբանական են թվում, բայց իրականության մեջ այդ խնդիրները մեկ-մեկ կան։ Հիմա մյուս խնդիրը, որ պարոն Արթուր Խաչատրյանը բարձրացրեց, ես ընդամենը ասեցի հետևյալը, ասեցի, եթե գրված է, որ համայնքի զարգացման տարեկան ծրագիր, ես զուգահեռ անցկացրեցի համայնքի զարգացման հնգամյաց ծրագիրը և ասեցի, որ իհարկե պատրաստենք լսել ավելի լավ առաջարկություն կամ ավելի տիպական կամ ավելի այսպես հասկանալի ձևակերպում, որևէ խնդիր չկա, ես չեմ մերժել դա, ես ընդամենը ասել եմ, որ դուք ինձ օգնեցիք, որ համայնքի զարգացման հնգամյաց ծրագիրը, ես զուգահեռեցի համայնքի զարգացման տարեկան ծրագիրը, դելի կրկնում եմ, եթե համայնքի զարգացման հնգամյաց ծրագիր կարող է լինել, ուրեմն կարող է լինել համայնքի զարգացման տարեկան ծրագիրը, չբացառելով, որ որևէ նոր ավել լավ առաջարկություն ինչ խոսք քննարկվի։ Ես իհարկե գայթակղությունը մեծ է շատ բաների պատասխանելու, ուղղակի հայտարարեմ, որ շատ բաներ մի քիչ ավելի մի գուցե չափազանցված, մի գուցե խստացված են ներկայացնում և խոսում ենք դրույթների մասին, որոնց պատմություն ունեն և տեղական ինքնակառավարում համենայն դեպս եկել են։ Դրա համար ես այդ քաղաքական գնահատականներից կփորձեմ զերծ մնալ այլ հարթակներում մասնագիտական առումով, միշտ պատրաստ եմ բանավիճելու և տեսակետները հակադարձելու։ Այնուամենայնիվ շնորհակալություն, մինչև երկրորդ ընթերցում, եթե առաջին ընթերցում անցնի, մենք պատրաստ ենք բաց ամբողջական աշխատանքի։ Շնորհակալություն։